Առաջիկա օրվա ընթացքում հանրապետության շրջանների զգալի մասում գիշերը եւ առավոտյան ժամերին սպասվում է թույլ ձյուն, կեսօրից հետո տեղումների դադար։ Քամին հյուսիսայինը 3-ից 8 մետր վարկյան, օդի ջերմաստիճանը գիշերը կնվազի 4-ից 6 նիշով։ Շիրակում գիշերը սպասվում է 12, ցերեկը 3 աստիճան ցուրտ, Երևանում գիշերը 3 աստիճան ցուրտ, ցերեկը 3 աստիճան տաքություն։